Sabahın gel bol. Kur'an'ın Abraham'ı matin gükoseyim aspat fazel iren bol bir kaken fuska vorbesi ilme med zoğur derse yer iren nor yer yergir kostatsav yer Abraham'ı untunet ait kostumu yer kampa yedem. Yer bir kataz derlere işadak ne soğuz. Koran ne gerdir tatlısı hamar. Soher mabuses. Yevayt bes ıntatsav. Buramda kıyı gort kulkun tas ne gort hamarın gartumak. Yer sov yelav yegrun Abraham içav yekit dost. Որ այնտեղ ապրի բանտության մեջ, քանի որ սովը սատկացել էր երկրում, երբ Աբրահամը մոտեցավ Եգիպտոսին, իրգին սարային ասաց, չիտեմ որ դու քերեցիկ գինես, արդ եթե բադահի որ եգիպտացիները դեսնեն քեզ և ասեն, սա անրագինն է և սպանենին, իսկ քեզ ողջ կթողնեմ, կասես թե քույրն եմ, որպեսզի քո շնորհիվ ես չդուժեմ և քո շնորհիվ կենդանի մնամ։ Եվ Աբրահամը մտավ Եգիպտոս, եգիպտացիները տեսան, որ նրա գինը շատ քերեցիկ է, տեսան նրան նաև փարավոնի իշխանները, քովեցին նրան Paravoni araç yev nıran daran paravoni baladı. Sarayı hamar nırank la verafermun füçtü versin Abraham'ın. Yev na voçharneri, goveri, eşeri, daraneri, yev ahinleri, çorineri, yev uğderi der tarsav. Abraham'ı gün sarayı bacarav, Աստված Փարավոնին եւ նրա ընտանիքի անդամներին բացեց մեծամեծ ու թշան բադուհացներով։ Փարավոնը կանչեց Աբրահամին եւ ասաց նրան. «Այս ինչ փորձանք թերեցիր իմ քրդին, ինչու չխնայեցիր թե նա քո գինն է, ինչու չհայտեցիր թե նա քո գինն է, ինչու ասացիր թե իմ քույրն է»։ Ես սա նրան գնության արա, արդ ահա քո գինը քո առաջ է, արդ նրան ու հերացիր, Փարավոն իր մարդկանց պատվիրեց, որ Աբրահամին իր ունեցվածքով նրա գնոչը, ինչպես նաև ովդին ճանապարհ կնե։ Անցյալ անգամ գրիշեք թե որքան մեծ հարերով կովեց Աբրահամսես, չէ։ Եվ իրավես այդպես է ինքը հավատքի օրինակն է, դիպարն է, հավատքի նախահայրն է մեր։ Իսկ այսօր մեր գարտացածները շատ կովերը պաներ չեն։ Եվ հետաքրական է, որ այդ դողերը դեր կդացեն սուրճիկ։ Այսինքն մեկը որ սկեցեք հավատքով, բաց պատվով մարդը չեր ուներ իր ունելիքը, իր գինը որպես քույրն է գերացնը, և ուրիշ մարդնալ արնը այդ գինը, և ինքնալ անոր շնորհիվ հարստանը, և ընդունի այդ միջակը, շատ հեշտ կերպով։ Թերևս իր գինեմ փրկվիլ ուզեր, դիտուսեք, բայց այսինքն ինչ որը, այս հարգապսե չար սարացն էր։ Ուրեմն մենք իրագամկյան մեջ այս պատմության մի տեսակ Սուրքիրքին մեջ այսպիսի պատմություններ գան շատ, արձանագրված մարգարեներու դգարությունները գրկրե, սուրքերու դգարությունները գրկրե, մեղքերը գրկրե, և հատկապես այսպիսի բաներ, որ երբեմն նորմալ մարդ չկործեր այդ մեղքերը։ Ինչու համար, որովհետև
Sukik nahyavaraç astokos ne gerazayın kirpçe. Astu neşin çankov kırvatı. Yev asfalşat da site bu menk marteris kusolvin poçmayan pari orinak neren. Ayl bat orinak neren kusolvin. Bat mart mal mevzusu çıkıldı. Այսինքն այնինչ որ լավի մեջ կտեսնենք, ուսենք ընդհորինակել, այնինչ որ բադին մեջ կտեսնենք, կխորշինք այնք է, չենք ուսեր այդպես ապրիմ։ Հետևաբար Աստծո շունչը մի տեսակ մեզ ցույց տա, որ նաև բադ օրինակներ կան, անոնք էլ պետք է քրտեն։ Եվ այն մարդիկ, որ Սուրբ և Մարգարե անունը կգրեն, տագավին մարդը։ Իրենք մեկ կողմով սուրբ են, մեկ կողմով Մարգարե են, իսկ մյուս կողմը մարդը։ Դժգարություններ ունին, երբեմն նորմալ մարդոցն է ավելի ցածր դժգարություններ ունին։ Հիմա այս ճշմարտությամբ դուք ինչպես քուղ կելեք, անկա չէ խնդիրն է։ Այս ճշմարտություն, այսինքն մենք չենք կրնակ, որովհետև մեր ճաշակին չարմարվեցելով, այս քրությունները Սուրբ Գիրքից դուրս են։ Ուրեմն երբեմն լսեն, չէ՞ Սուրբ Գիրքը հրեաներուն գիրքն է, հրեաները նստեր են և քրեր են, իրենց ազգը կովելու համար, եթե այդ սիփան ուներ, այդ սիփաները չէին թողնում։ Ես օրինակ ուտերեմ, ես հայցմավուր լուսեր եք հայցմավուր ինչ։ Այսինքն սուրթերու գյանքը քրի առած քրություններ են, ամեն որ եգեիցներում էց պետք է գարթացվի, վանքերում կրբեր։ Հիմա հոնդը այն կարելի է, որ դու գտնեք սուրթին ու մասին դգարություն։ Կարծես այդ սուրթերը իրենց մոր որով այնենացեն, այսպես ինչ էին, դիպար սուրթեր էին։ Իրենց կյանքի մեջ ոչ մեկ սխալ չեն գործած։ Արաքյալները սխալ գործեր են, մարգարեները սխալ գործեր են, բայց այդ սուրբերը եթե սխալ չեն գործած։ Ինչու գիտեք, որովհետև մեկնելուց հետո այդ մարդիկ մի քանի քար հետո մեկ ընդունսներ է և հիշատակները քրի արած։ Հետևաբար ոչ թե իրականության մեջ այդ սուրբին ջանքն է անիգը, այլ 200 տարի հետո այդ սուրբին մասին վանականը ինչ երև երևակայե, այդ է, հրաշները գճապազանցնին, հանցանքները երբեք կույթյուն չունին, և դարձրստը միայն հեշտակ են, միայն ինենց թվերը կպակսի, ամենի չգնեն, նույնիսկ Հիսուս Քրիստոսյան ալ ավելի մեզ հրաշակ որձեր են, ինչու որովհետև մարդ չէ տեսած այդ մարդիկը, իրենք տեսած ավելի քրի չեն արնված այդ քրությունները, հա մենք կգարթանք այդ բաները, կներ շնչվինք անոնցն է, բայց երբ որ կգարթանք, մեր խիճը մի սայնալուց է, որ այնքան շատ իրավաշ չեն ասում։ Մի քիչ ազգացես չափազանցում։ Նորմալ մարդը հավանաբար այսպես կլա, Աբրահամին պես կլա։ Նորմալ սուրբը այսպես կլա։ Սուրբ այդ ինչեր ունի նաև դգարություններ։ Անոր համար Սուրբ Գիրքի մոտեցումը ճշմարտություն խոսիլ է մարդուն համար։ Իր արդյունքով և իր սածով, դատարներով և հովիտներով, անդունքներով և իր մեծություններով։ Մարդը, որովհետև պետք է այսպես իրավաշ ճանցնել, որպեսզի մենք մեզի անունցայինին արջև դեսնենք, որպեսզի մեր անձի մասին մենք ճշգրիտ պատկերացում ունենանք, որպես մենք ալ կարողանանք մեզի ներել, մենք ալ կարողանանք ներել մեղավորը, մենք ալ կարողանանք սել, որ կարելի է նոր սկիզբ ունենան մեկը, մենք ալ կարողանանք սել, որ պետք չէ ոևէ մարդուն պիտակ հակցնել, դրական կամ պաստասական, և այդպես հավիդյան հավիդենից այդ մարդը այդպես մտածել։ Ուրեմն մարդը կրնան փոխվիր, բարականները զորավոր են, ուրիշ մարդիկ զորավոր են, համայնքները զորավոր են,
havadatyal an hadi bura cinsun unin anu yep ay cinsunin dar yetemin havadatyalı surtu yem markaren gırna in cıvir gırna uriş badasan dal vor men çenk spater vor ay badasanı da yep hima hay Abraham'ı ay havati herosu cinsman dage sol sere ay yediri vol dere posta sabiden kim ay yediğine pek soğuka. İnkı iftara nere anasunları betki abrin yevetki yeltan ulvol hatka. Yev havara farkında sen yitip doz vol nivos yefek çiçoranar şalına kurde gariliye hatk ne yeltan tebi ay gom bulgudu. Pek posta inkı gamsa tarna vol inçe ait yamanagi deheru soboruydu. Havanapar ait yamanagi soboruydu ait evor, o vor zora vore anu koske gansne. Yev o vor zora vore müsil abrantnere anasunnere yev münis irgini yev zavaknere kızna çeri versinler. Galeriye vor mege müsil havlu işte müşkini yeter bir ulusu kıpave aniga ağrı. Uremun Abraham'ı kımıdatse vol odar yerli gelse yet ilgili keyfige uremun bir desten ilgini bir ulusen sertsker uremun bir mersinen iren yev ilgili nazıge arnen yev kısa vol ay sıcak inç vade uremun gınoç kısa vol uremun men yehbay bir kuyf kalan yehbay bir kuyf kalan yev yetersinden kısa soru yapayrısı, yetersinden kuyrusu, naifte inç bes kıpırgı bink ayet niçak neren. Niçe vor, vor sınırı. Hima, hedak kıpya gane çe, ayet yapol Abraham ayet mıdazun nevme çe, yap ayet bes kıvardı, asfalt çı mı çamırı? Asfalt çı sans, ki çift sansızlar, sansızlar ya çiftler var tuz kaldılar. Betke, betçe öne saydı kostu. Betke şidak var, betke ses var genişse, betke izi vıt dahi. Geçkezi kostu bir evgarı var mı saydı kostu hakeli. İnsan var aytkan vakti de çiftler. Bu iş ankanlar da kostu yapılar mı? Yer altına rol, yer ayet mi çözüne rol. Fakat ayet mi çözüm, şu fotoğraf. Burada Abraham'ı kitete ince çiş diye ince sıkalı. Asfalt mesi yek orgu fotoğrafı, yek orkide vormen artan çiş marzutunu giden, pari yek çarı giden, buranın ayetken de artan ayet kitivazı abrelik taderaktan. Artık yeter asfalt mezunmuş imkanı da aynadan bir koskeri arjek çömeneler. Aynadan parayadan ıskıntıları arjek çömeneler. Anur amar asfalt atam gibi yevayın gülse çe mi uderayı kuduruz. Yete udeski merniz. Yep o renk artan kımıdatan uder. Kosti hepki kostin, hedo ilave etki asfıtsin. Ayt bakın asfalt çim çamırız. Yet kımçanı da hedo. Hedo kımçanı da. İlki amar korumete atam yevayı kadar ile korsumu çiş ait barakanerun haydi bir tanlar. Ait barakanerun irenç bir pasteyin gızına zantin tevoç. Gıntunin asılı kostu tevoç. Uremun Abraham'ı asılı sahelov campayelav yepima İr yanki mek angina tartsin, gırgin bet uner ayet vıstahutluğunu tutustavu. İravet kırnar mutne dekip ol, sef kırnar sev ol ayet imginiz. Yet inki betke vıstahıllar vur asfalt kızı diçida vur, boç inki merni, boçal dirgin merni, inçe vur ilk postum gazare alır. Pek Abraham'ı ayet kıdalışını suçtu var. Yep olsa te irem yep te yekip tatsınları
anhaco bir çakin madde. Yine Abraham insin içbet asarab. Çel. Yine mege bol kide bol skaldı ne? Yep havada tiyale, aynı kanam peşçe. Peşçe mi desek, inçine artarasına giren. Giren artarasına. Yep ayet artarasın mı Abraham'ı, dağdabin haytniye vur, cam kurtutken yerlele araç, bir gün o çet, hosasse yep ırazı. Bunu kadar hoste Abraham'ı suçu hostur. Yep ordusu bir gün o çamar, ait bir kuyruğunda şidage bir kuyruğuna. Ait hoş de morme, ait horme kuyruğuna. Ait bir hort kuyruğuna. Ve demek ki kusin, çort azardari araç var mı? Tarkeru var. Orada kavim nişanlaki ait derleri. İstamagan yerine ünletçiye bayılın. Renk hangi istamuslanan ürendi. Horehbol, morehbol, zavasını koyar. İç bol mezzi hamar arkivası, yotu, bar bordi, nüvatakun, hik bordi, arkivin de mermeci. Ait ait nişagülte ünmeç, ait galeriye. Mod atkaganları uygulamışsınlar, vorbet jarankı çıpajanlı. Nün dünimeç. Uraman, midesak Abraham'ı yev Sarayı ait kırgıverin sever mek desen ko zırtlı bir uyuşte kalmıyor ki patahi aytan kam uyuşte yerse uyuş takavurunu da noren mümkün desen noren gün uyuşu sevurtun sevuriyet kuyunan diye bayılın aytan kam araçın bir desen ait tepki tasçeye kalmıyor desen. Ulan kısa ne oldu kulkun ben gördüğüm gibi derken. Kısa var Abraham aynı dedi kınak yedi haravı, kınak vet katesi sürüm içer, ama dara kınak vet kere arayın. Abraham ilkin sarayı masin asu merte na ilku yüzüne. Kere arasınları arka, Abi melek uvalget irmaktan yevgin ara saray. Kişen asfaz abi melekin yere bas, yerasun yev aslan. Tu mernevi et, ayn gınoç bacarı burun arar. Buru ve de aytkini amusun. Sagan abi melek vor çer mersetsel nıran, asaz ver, mite tu kıspanes, panik anderyak u artar markan. Çevur na asas in, in kuyna. Biz sa asas in, in yefayr. Yes makul sırgo bu artar sekov aracıta. Aspat yaratmeç asas sınıran. Kiden vur tu makul sırgo vez aren ayet. Kla amar el yes hınayeti kez vur çimmeden çet intem. Ayt patyaro vez tu çırıvetsi vur mesenas sınıran. Art, gınoçe veratarsu bir amusun vorovede na markareye. Avot gani kez hamar ye tu gentani gımına. Yete çi veratarsunet imatli vor tu ye polor nırang okker ko yurayinlerden gımer. Abi melek aravudun vaz vergasav, gançet bir polor ustruklerin Yevniran spatmet ays polor panere. Ammen ki his vahetsan, abi meleki gançet Abraham'in yev asat nıran. Art inç porsan peresi tu mertufin, men inç meh, men keyin korter kotem, vor im yev im takavurken dura ay üstü medamet mehker taketsir, tu inset aretsir ay inç vor oç mek çer aret. Abi melen asas Abraham'in. İnç mi da destir vor nıman tan aretir? Abraham'ı bada tanet. Yet gardiyeti te kutse ayt vayrum el
asfata başlıkçın çıgar. Եվ հնարավոր է, որ ինձ սպանեն իմ գնոց պատճառով։ Բայց նա արդարև իմ քույրն է, իմ հոր և ոչ թե մոր կողմի։ Եվ թարցավ իմ գինը, և Աստված ինձ հանեց իմ հորդնից, ես գնոցս ասացի։ Այս արդար քայլն արա ինձ համար։ Ուր էլ գնանք, իմ մասին կասես, թե իմ եղբայրն է։ Ուրեմն, մի տեսակ Աբրահամի այս արածը իր աչքին մեջ շիտակ է, և ինքը սուրբ չէր խոսում, որովհետև իրավես այն ժամանակներու աշխարհը, մեր ժամանակներու աշխարհը մի քիչ տարբեր էր, և այդ վախը միշտ ուներ ինքը, և Աստված մի տեսակ իրեն սովորեցնե, որ վախնալու պետք չունի ինքը, ինքը պետք է հրաշալի այդ սուրից, գես սուրից տերևս, այսինքն սուրբն ունե, որ այսինքն ճշմարտության երևույթ ունի փառասի ձևով, այդ չէ, այսինքն պետք է մենք լման ճշմարտությունը պետք է ասենք, այնական այդ ճշմարտություն գտա։ Երբ որ Աբրահամը անվստահություն ցույց տա Աստծուն, Աստված ցույց տա, որ ինքը հասնի իր խոսքի արդյունքներում, բայց մի տեսակ ինքը միշտ հայտարարված և նվաստացած թուրք է այս հարցերը, այսինքն թեև Աստված կփրկեր, իրեն իր գինը ճիշտ ժամանակին թույլ չտար, բայց և այնպես իր ուրածը մի տեսակ իր աչքին մեջ և ուրիշներուն աչքին մեջ և նաև ինքը չէ, Աստծո աչքին մեջ ինքը ինչ գնել նվաստացում է։ Թերևս Աստված իրմէ այս տեսակետեն կսպասեր մի քիչ ավելի քաջություն։ Բայց նաև Աստված հարգավ, թե ունի ուրիշ ծրագիրներ, Աստծո համար երբեմն որոշ դգարություններ, որ մենք ունինք մեր կյանքում, ավելի օգտակար է, քան թե մենք շարունակ հաջով ուլանք և հպարտությունը։ Հպարտությունը ավելի մեծ մեղք է, քան թե վախտությունը։ Վախտությունը դգարություն մարդկային է, հպարտությունը սատանայական է։ Հետևաբար մենք պատիվ պիտի ունենանք հարգապտը, բայց այդ պետք չէ հպարտության վերածվի, խորոզության վերածվի։ Եվ պետք է մենք երբեմն դգարություններ ունենանք և տեսնենք, որ մենք ալ ուրիշ մարդկանց տեսնենք, դգարենք մենք։ Եվ այդ մեզի ավելի ինչ գտարձունը, տեսակ կոնար գտարձունը, և մեզի դգարության միջոցով, գրտե Աստծո ճամփաներուն մեջ։ Ուրեմն մենք սա տասը բետ չէ հանենք հարգապտեն, ուրեմն մարդը դգար է, Աբրահամն ալ դգար է եղել է, նաև սուտ ալ գխոս ինձ ինձ պրգերվ համար, ուրեմն ես ալ գնամն է։ Եվ ասիկա մարդկային խորամանգությունը կթույլատրի այս պարը, չէ։ Մարդում մեկը չաղած կացած է, ունդե սորենները գաղան, և մեկը չգաղ ունդե մարդը այդ մարդում դոբրագեն, իր դոբրագին սորենքը պոխանցը։ Միսերիսան, ներեցե կսը, ես չեմ տետ է ինչ գնամ, ես խենտ եմ։
Ուրեմն լսեմ որ շատ լավ, եթե խենթես ինչու քու դոբրագ այդ անոր դոբրագ ինչ ես ունել, դուս խենթան բայց աբուշյան ես։ Այսինքն իրապես մարդկային խորամանկությունը գրոնքյած բարեզին մեջ ալ, հավատացյալի մեջ ալ սկսի աշխատելու և մենք իրապես մի տեսակ սովորենք, որ աստվածները, ամիդը, աստվածները, եկեղեցիները, գները, մեղավ սոզսես, կահանան հոնդե, պատրաստե, ներում շնորհել եւ այլն, մենք այսինքն ուրեմն ինչու այնքան դժվարանալ, եթե նա մեր կողմը։ Մարդուսը ես մանկությանը աղկատ էին և ուզեի հետելանի ունենան։ Շատ ավոտեց ավոտեց, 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 չէ կավ, ես հարկացի քողացա և հետո ավաշխարեց էին, անորանալ։ Հիմա այս բոլոր ճամփաների կա, մենք խնդանք, չխնդանք, բայց հավանաբար մեր գիրարած ճամփաները մեկն է անիկա, բայց այս բոլորը խնդիրը ինչ է, հետք թողում են, հետք թողում են։ Սա բադերը կտեսնենք, չէ, գրնամ հոնդե հարյուրատ կամ կամ է, մեղք կամ է, չէ, բայց երբ որ հանեմ այդ մեղերը, ինչ պիտի մնա, հետ պիտի մնա։ Ուրեմն սխալը այս կն է մեր մեսին, մեղքը այս կն է, գծագ է մեսին, վեր կտանա։ Հետո նույնիսկ մենք անգա ազատվինք, թրգվինք, հետ կտող, հետ կտող, և այս հետքը լավ չէ։ Հիմա այս թեպքը չլար Աբրահամի գյանքին մեջ, ավերը պարավոր դիտողար, չէ։ Մենք ալ անորմասին միրը կոսեինք անցյալ շապտուվան թոնով, այդ պարձը թոնով, բայց հիմա կխոսինք որպես մեզն է մեկը, թերուս մեզն է ավելի ցածալ կրնալը, անիկա նոյի պատության մեջ ալեսանք, չէ, պարձր է, շիտակ է, ասուաչի մտած է, թայց շատ խմալ, և մեր գացավ, խայտարագետինք զինք, հետո թե իրեն համարված էր, և թե իր որձներում համարված էր, անեցք մտավ իր արարքով, անցալ կնած, բայց հետք թողուց։ Ուրեմն ուշացիր պետ պիտի ուլանք մենք, ուշացիր պիտի ուլանք, և որ մեղքին հետ կխալանք, ուշացիր պիտի ուլանք, և որ գիտենք, որ շիտակը ասիկա, և մենք սխալը գնենք, կամ մենք մեզը պրգել գիտենք այդ պահում, ուշացիր ուլանք, գրնանք պրգվիլ այդ վիճակի, բայց կարելի է հետո մատնվինք ավելի վատ վիճակի։ Սուտի մեծակույն խնդիրը ինչ է, միշտ ավելի մեծ սուտ պետք է խոսիք, որովհետև որպես սանիկա ծածկեք, ուրիշ սուտ էր պետք է խոսիք, միշտ ավելի մեծ սուտ էր պետք է խոսիք։ Մարդում մեկը մուտերը իր տրացին այքին, ծմերուկները կպրծունը, գլեցունը իր դոպրակին, ճիշտ վերցին ծմերուկը կպրծունը, տրացին ուկա, թեման թիման ուկա, իր ծերկի ծմերուկը, դոպրակը հոնը և այլն, ուսը տրացի դուպե, ինչ կնես այսպես իմ այքիս մեջ, ուսը մի հարցուներ դուսը, և օրգանցնի իկու այքի կովեն ուսը մեծ խովմը, մեծ խովմը ելավ, այն ուսը խովմը, որ առավ ինձը կու այքի իտ մեջ շպտել, չետինները կլորվեցա, առանց ուզելու ծմերուկներում պրները, պրտեր են անմիթալը, տրացին գսկսին խնդալով, գսի Հրացի գսեք, դեղ գսե, թուն կալի առած, չիշտ ես ալ ասորմասին գմտած էին, այսյով ինչպես գմտած էին, թուն կաղափար ունես, իրավես մի բախ կուկա և մենք այլևս չենք գրնար սուտը սուտով զատկել,
Իսկ վազեն կանդեն ճշմարտություն ուսելու եւ այդ ճշմարտությունը ավելի քայտարար կերպով մեզ գնուց համարվում է։ Ուրեմն պետք է մենք ուրեմն մեր ճիշտացնելու հետ համացայն պետք է ապրենք։ Բայց իմանալու նաեւ որ մարդկային քնությունը դժգար է։ Սուրբերը ընդհանրապես սա սկզբունք ունեին, երբ որ դգալությունը խնդրո առարկա է, իրենց համար աններող էին, իսկ ուրիշներու համար ներողա։ Այսինքն, երբ որ դգալությունը տեսնում էին ուրիշներու մեջ, գներ էին, կհասկնային, բայց իրենց անձ մեջ չէին ներել դրանիկա։ Իրենց նկատմամբ անկուտ էին, իսկ ուրիշներու նկատմամբ անուն ինչպես ասենք, արաքին ասել։ Եվ անիկա ամիտեսակ դեր Հիսուսի այդ խոսքի հիման վրա է, որ կսե հոգի սոժարը, իսկ մարմին ստկար, որ արիթորգուս անիկա գեսեմանիի բարդեսում իր կյանք ամենան ճակատակրական ժամնը, իր աշագետների իր հետը, եվ կսե իրեն արդում գացեք, ավոչեցեք ինձ հետ միասին, անուկ այո սեն, ավոքելու գսկսկսին, բայց արդեն կնանան, որովհետև օգնած էին այդ, գուկա դարձնցն է, մեկ ժամ չկսած արդում գենալ, ավոքեցեք, որովհետև սպորտության չին այդ, դա ավոտեն, բայց կգին գուկա, կտեսնեն, որ գին կնանան, լավ դսեք, կնացեք սեն։ Եվ ոգին բոժայը, բայց մարմինը դկար։ Ուրեմն, ճշմարիտ դգալությունները միայն թե ավելի ներելի են արգավտը։ Սորնակ Աբրահամի դգալությունը խոստե մի տեսակ ներելի է, ինչ համար իր կյանքի թեմ վտանգ կար։ Անոր համար նաև թեք Պետրոս առաքյալի եւ Հութա Իսկարիոտ ասին, հը՞։ Մի տեսակ երկու տան մեղան չեցին Հիսուստան, թավաճանեցին երկու տան։ Այդ Պետրոսը ուրացավ Հիսուսը մահվան սպառնալի գիտակ։ Չէ՞։ Գնայ մերցուն է դրան Հիսուսը, որովհետև Հիսուսը ուտում է Գալիլայի եր, չէ՞, չէ՞ լսավ, այսինքն պախեցավ ընդը, այդ մարդկային ջանքի մեջ մնալու փնացն էր, որ այդ խոսքերը ստացավ։ Իսկ Հութային ուրացը այդպես չէր։ Հութան իստիպված չէր այդպես, կամ իր միտքին մեջ իրեն ողփամը չկար, ինքը Թրամի փողի համար ձախեց իր տեղը։ Ուրեմն կան իրավես սխալներ, որ երբեմն մեր մարմինի դգալությամբ, ինչպես ենք բարականելու ճնշմամբ, մեր ազատությունը չենք կրնալ լիակատար գործածել և կրնանք մեղան չէ, բայց սակավին անանում ենք բայց կարելի ավելի հասկնալի դառնա։ Բայց այն բարականելուն մեջ, որ չկա այդպիսի վտանգներ և մենք արդեն սխալ զգործենք, այդ մեր նկարագիրը, ավելի շրայքը անհաստատ նկարագիրը զգործենք։ Եվ հոստը Աբրահամը մեջի մարդկային այդ ուրիշ երեսը ցույց կտա։ Սակայն, երբ որ մենք Աբրահամի այս պատմությունը կգարթանք, մարգարեներու այդ պատմությունը կգարթանք, հարգավ թե մեզ օրինակ դիտ վերցնենք իրենց օրինակելի կողմը։ Մեկ աչքով մենք միշտ պիտի գիտնանք, որ հերոսը միշտ հերոս չէ, մարգարեն միշտ մարգարե չէ, սուրբը միշտ սուրբ չէ, բայց իրենց ինչը պիտի օրինակ վերցնենք, իրենց հերոսությունը, իրենց զգացությունը, իրենց սրբությունը։ Թերևս այս միտքով է, որ այս մավուրքը արդարանալի է։ Այսինքն մի տեսակ այդ սուրբերու վարգը քրոներ մեզ սելգուսեն, որ կարևորը ասոնք են, մյուսերը պետք է մի կողմ թրվի։ Անոնք կարելի է եղածլը, բայց մարդկային են անում, բայց մեզի պետք եղածին չեն, ասոնք են,
Այս բաները պետք է մենք մեզ օրինակ վերցնենք։ Այսինքն Օլիմպիայի ահոյան մը մտածեցեք, գիտանշանական ուսումը մեկը։ Օլիմպիայի ահոյան մը Հայաստանցին կը մեդալ շահած։ Օլիմպիադայի մալ գանում եք։ Դուիշե չգա Հայաստանը չի անա։ Ով գա։ Այդ չեք շերան։ Ով է, անում ես։ Հա։ Յուրի։ Ինչ շահած է։ Գյուլվարդին։ Ինչի չամպիոն է։ Հա։ Ինչ շամար է։ Ուրեմն, Վարդանյանը շամարի չամպիոն է։ Ոսկե մադալ շահած է, չէ՞։ Ինչ շամար է։ Շատ լավ։ Զանամ զան զանացողի հա։ Ուրեմն հիմա բացության այսպես անցած է, չէ՞ այս մասը։ Քանի մրցում գործում սերը։ Հա։ Քանի մրցում գործում սերը Վարդանյանը։ Հա։ Հարուզա որ մրցում գործում սերը, չէ՞։ Քանի անգամ մեր երկրորդական ելերը, երրորդական ելերը, եւ կամ եթե մրցում չէ շահած, բայց հիշեք այդ բաները։ Այդ մեծը կարևոր է։ Ոչ, մեծ համար կարևոր ինչ չէ։ Աշխարհի ահոյան ելերը, հայ ազգին համար ոսկե մադալ շահած։ Այնքան։ Այնքան։ Հետո վաղ մի տեսակալ մենք ալ երկրորդ մոդենանք սուրթերու եւ մարգարեներուն սուրքիրքը Ասում եմ ինչու՞ իրենց սիգար գոմերը քրեզ վաս։ Բայց մենք պիտի օրինակ վերցնենք իրենց զորավոր գոմեր, զոր գոմեր, թիմացկուն գոմեր, իրենց թաչությունները, և այդ սիտրը, և այդ է օրինակ հանդիսանալը։ Զորնակ Միշելանգելոյա, գիտեք, չէ՞, անջարեր բան է։ Ուրեմն ինքը երբեմն այնքան կնվիրվեր իր գործին, որ իր գործին քող կքնանար, դու դեր կխմեր, հա՞։ Եվ այդպես մի գործ գավարդը ի վերջո կերտա կնանալու, կուրբաները հանելու, սե կուրբաները արդեն մորթին թագած կտա, մորթով միացին կտա կուրբաները, այնքան ինքը նվիրվել է գործ։ Հիմա այդ բաներն այսեք կհիշվի։ Եվ այն արդեն կարծնակ, թե հանճարը ինչ համար հանճար հարցերը։ Հանճար ուտելով չէ եղած այսօր, չէ՞։ Ուրեմն ուրիշ բան կա անգոր մեջ։ Ուրեմն Եվրոպայի մեջ պորսելենը գիտեք ինչ է պորսելեն։ Պորսելենը ամանն է, չէ՞, այդ ջերմակ, ջերմակ ամաններն է։ Սերամիկը, այդ փորձերն անիկա Եվրոպա չէին գիտեր, չնասկանեն կար, մինչև 18-րդ դարը։ Եվ ոսկի արժեք ուներ, ուզեին արտադրել, բայց չէին գնալ արտադրել։ Եվ անտիացի այդպես գավաթորսը կփորձեիք, և իր տունի մեջ օջախ կսարքե, կփորձե, կփորձե, հարյուրավոր անգամ կփորձե, և ի վերջո շատ վստահ է, որ կդա այդ թուրը գրանք չի գա, այդ չունը, գարնե գացինը, և կսկսի դունը կանտելու, դունը կանտելու, որպես թուրի մեզը, գինը կբորա, գսե, սրացներ, մոլ, կով եկե, խենթացավ իմ ամուսինը, դունը կկանտե եվ այդ։ Մարդի կուկան ծուրնելու համար ինքը գացնով անոնց վրա գարձակի, մեկ կողմենալ կկանտե իր դունը, և այդ թուրը գսունցանը, և իր երջո թուս կհանե այդ փորձելը։ Եվ հարգասե անգերդո թե իրեն համար, թե և թե իր երկիրը համար մեծ եկամուտ, եկամուտի աղբյուրը կթարնա այդ
Այսինքն որոշ բաներ իրապես երբ որ մենք կմտածենք օրինակներ կբերենք մենք մեզ համար մեր աշակերտներուն անոնք իրապես մեզ ներշնչելու համար այդ ռոբեները այդ պահերը այդ մարդուն ամբողջությունը չեն ներկայացնում հետևաբար այդ մի տեսակ երբեմն մեր միտքին մեջ վիպական դպավորություն գրնաստեղծել այսպես վիպայի առասպելական մարդիկ որոնք ապրել են ինչպես է եվ այլ զորունակ երբ որ մենք կմտածենք եկեղեցի մասին եկեղեցի ամենեն կատարյալ ժամանակը մենք կտեսնենք նախնական եկեղեցի մեջ չէ առաքյալները ունեն քրաչներ կպատահին եվ այլ եվ այլ բայց Պողոս հայկական նամակներուն դուգարտակ որ այնքանալ կատարյալ չեն այնքանալ կատարյալ չեն մեծ խնդիրներ ունի նա նոր համար այդ խնդիրներու վերաբերյալ Պողոս հայկականի նամակներ գրել որ այդ խնդիրները ուզեր եւ Հիսուս իվերցո այդ նախնական եկեցի յոթ եկեցիներու ինչ գրե ու նամակներ ուղղե եւ այդ անոնց մեջ ինչ չէր դսը բայցը ոչ թա քեզ սկսե ոչ բաղես սկսե քաղ չես սկսե քրանես պիտի փսխեմ քեզ սկսե մորցերես սկսե առաջին սերս սկսե ինձ թուս վտարարես մերնել ուրայես ուշակի եղիր եթե ոչ այսինքն շիտակե որ մենք միշտ օրինակներ ունենալու ենք այդ օրինակները մեզի քաչալերենի են բայց այդ օրինակները պետք է մեզի քաչալերեն ոչ թե մեզի ինչպես ասենք արքեր կուլան իրենց կատարելությամբ իրենց կատարելությամբ մեզի պետք չէ արքեր կուլան մենք անոն երբ որ կտեսնենք տեսնենք որ մարդկային են անոն մարդուց կողմը հասանելի բարձունքի վրա են ոչ թե անհասանելի են որ միայն պիտի խոսինք անոնց մասին միայն գնանք խոսին միայն գնանք հիանալ բայց երբեք չենք գնալ Ուրեմն մեջը այդ, ուրեմն մենք միշտ պիտի մտածենք, որ այն փայլուն հաջողությունները թերևս ուրիշ հարյուրավոր ցախողանքի արդյունքը դառնալու։ Մենք կարելի է որ ցախողին փանելու մեջ, ասենք որ պետք է շարունակեմ ես, պետք է հարադևեմ ես, ի վերջո կհասնեմ ես իմ նպատակին։ Ուրեմն Աբրահամի պատմության վերադառնանք։ Ուրեմն Աբրահամը շարունակել իր ճամփորդությունը, իր հետ ով գար, իր ընտանիքին ով գար, չէ՞։ Իր հորեղբոր որդին գար, անոր հետ միասին կճամփորդեին։ Եվ երբ որ կճամփորդեն հարգապտը իրենք ալ կհարստանան, անալ կհարստանա, իրենց խոդերը կմեծանան եւ մի խնդիր կլա։ Աբրահամի հետ քնածու ողդը նույնպես ուներ անչարներ, ոչխարներ, անասուններ, բայց երկիրը նրանց չեր բավականացնում միասին ապրելու համար, քանի որ նրանք մեծ ունեցվածքի դեր էին, ուստի հնարավոր չէր համատեղ ապրել։ Գրիվ եղավ Աբրահամի հոդերի հովիվների եւ ղովդի հոդերի հովիվների միջեւ։ Կանանացիներ ու թերեզացիներ այդ ժամանակ քնարկվում էին այդ երկում։ Աբրահամ ասաց ղովդին. «Թող գրիվ չլինի իմ եւ քու եւ իմ հովիվների եւ քու հովիվների միջեւ, որովհետեւ մենք եղբայրներ ենք»։ Միթե ոչ երկրին երկիր առաջը չի փրկվում, հերացիր ինձնից, եթե դու ցախ գնաս Ես աչք կգնամ, իսկ եթե դու աչք գնաս, ես սահ կգնամ։ Ով աչքերը փաստացրեց ու դեցավ, որ հորդանանի բոլոր շիչաններն են որոքելի են։ Քանի թե Աստված չէր գործանել Սոդոմ ու Գոմորը, մինչև Զորայի սահմանը Աստծո ճախտի նման էր, Եգիպտացված երկրի նման։ Ով ընդրեց Հորդանանի ողջ շրջանը եւ քնած դեպի արևելք։ Այս հիսով եղբայրները բաժանվեցին միմյանցից։ Աբրահամը բանտստեց Կանանացոս երկրում, իսկ ովդը հաստատվեց այդ կողմերում գտնվող մի քաղաքում ապրեց Սոդոմում։
Sodomatları çar matigeyin yev asuzu hanter fazun mehkereyin kordu. Zaman hosal hedakşagan mi bahka yev or grib gılla hovizner miçev yev Abraham'ı imas tapar gahatına vor miyasin gibi çılla betke taşnavi. Zaman inki Abraham'ı mesne çe yev inki gırna ondrel gırna sa buraya sahip kovum gertan Sunal herası rayt doğukuna. Fayr ınzelu arite dalise bir pokri gitse. Gitse o ındre gitse. Ündre. Hiç bol gündre ses müzik gına. Aytın çem karnı. Buramın mezimi de tak Abraham'ın iraber harçeri, hıntirleri uzun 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 Meguhet anhaş tutuyununiz, inç betkeniz, tadaran inçe yetali, sanu het betke hastası. Yete mege güzel or kezet megmuron yetal, kına anur het, yer bu mu bu? Haş tutuyununize. Yemiş tıkı şahit. Poste ındırucunu şateda kısragane hargapte. Uremen govdu, inkna havadasyal marte, artar marte, Kani or Abraham iren ungerin ındra semiyasin yelasen. Gınayı, Mekko'un gınayı ana batı desne, Miskko'un gınayı trafı vayrı desne. Yev, inki harga pesirde gıhari tebi ait boğumu. Yev nayev uriçmek med kaygına, Kaak apremi. Minçe fima inçerinke koç borerçe Abraham'ı etmiyasın pişirçeyi. Ayt gençin var cibarlar. Yev antiyal merkosin sadece asfaz abeli günahındır ayt misi gençin. Burvede abeli inçbesteng abeli maksum kubahe antabe. İz inki kaki gyanktınız ne? İnki gini yev ahçıkları yev or kaklaniga Sodom. Sodom kaklaniga. Havan apar inki dise or aile vüse sarısla sapavadan ayş il unetvat hovuz hanki ses kak kıpınak ben avur gyanka duvar yelen uremin avur gyanka ayş kakin menç Hatta onda mehdi güdes neyse, hayt med kağıtını bulmak mehdnal kereziyle. Mehdnal kuramayacak. I think an yet or at best gazinonların arçeven gansın ki, siz hiç misal, ayt bu işler oraya varın, yes trahtem, hıntem müdür. Müdür ne? Yev yanki itmeç trahtayın olma hafı. Ku gyan volkan santraliye. Ku aruyat volkan santraliye. İz ayt kuy nere, ayt severe, inç gı hostana gir. Nerz mıdır? Mıdır yev gyan kıtfayere. Kani volkan oreri bunatın artan. Ayt panere aran sportselu bir yer tar ayt aşkare. Mıdır yev mi oraltun apre gyan kı. Çen? Uremen Vovdu ir ındran kıdral. Abraham nazmi undran kırnar ınel, kırnar uç kağa kalıyorsa, fakat inki gündre gürgin bantus muna. Gana nazileri yedirmek bantus muna, anun kağa nerun çınmıt ne? Yer şaluna gel, ayn yankı inç vol varcı var da inki. Ayn yankı inç vol volun meç asfalt kırnak, ne? Asfalt kırnak unenan. Yem menk her dakika artım 42'den te inçik batayı. Yem or asfaz gordan el sordom yem gomora abakayın alt nifoval bidi hosin yem gordu gorsun sına amen inç. Çen? İnç bor havakatı terevet miyayn bir yankı gorsun gık kıpır gıbi irakçıkları paskini Kıtardan ağrı
during the time. I think men bitti ki havadan mer açıyor. Havası cam panelin. Havası cam panelin men bitti havadan için mer azançlarım. Asdokoski. Asdokoski bir de havadan. Yemmer hırcin bir de havadan. Mer herkin bir de havadan. Burada yapıyorum mer açık erimesi ay bakun hiç tuvadı çişmardı kemiyen mekmat ne? Kadar ya çişmardı. Ama yeter usin yerle tursa naim mer açık erin çizsen usini volkan mezze ay sen mezze. Apsiyeli çap. Pat men ki havadan kor ay sen erin. İç müsen, ağır mısın, aytan gerevi payt, aynkan tebuye bor. Hani da miyü koşur aşkar eyle. Bazı da teraburcan da acar, o meraç kere aynkan görelim. Ama çidüksünü, o vuka meraç gerun, iç beşit duretap, mer uve o, çı? Mer uriş gidelik o, uluvetap. İç beşit payrık kısının ay kurim meç, iç bilirler kotuvat diyerek, çeğen. Kotuvat diyerek, payt yetkili gitmem o aç gerisinde sıkal gitmem. Paydı çek oturman. Barda ve su içsi, ayt ve içine su iç kutan. Asika iç ve şirketi gürgen, kibutyan, gürgen helkov şirketi. Uremen, im aç geris, insi gitse vor, yerani harus nerun. İçki sustuysa vur yerani kokuyor vakat nerun. İmaç geri sustuysa vur yerani kurakat sol nerun. İçki sustuysa vur yerani sıka vur nerun. Vuru ile anıl bidi mıhitabi. İmaç geri sustuysa vur yerani çarerun. Anıl üstü haç olur. İçki Türk kilit ağzı okusu ise o çarın naye, lav naye. Megel bir içilesine sanır yani. İm aç geri günayım, yedirsem o ayet aşkarı bir şey daha yemiş dedim buna. Hiç ağzı okusu ise o şey ayet aşkarı ver. Bu ne ne oluyor? İm aç geri sinzi ise o yemiş bir de afiyet. Şey, burada yepek çam diye sal koruyasın bizi merere. Hayt, asfalt ise bu çevidi merdi üstüne. Burun bir de havadan. İmaç geruz. Uremen hoste voltu havadar bir aç gerun. Bir aç gerun hosta tazin. Ayt bahi. Ayt bahi hazmikin. Ayet vahiy keyes kutiyan. Fakat hosbe mengir abez vorbet havadatiyanlar betya hastanan vor merz metakün porsutun mengir abez. Açgeren yego porsutun. Ayet açgero ve vor kumodena mehde. Araçın mehdiç bese osiye porfosetta arçın vasfutu imasin içgüse kirkı Nayelu haceliye, uderu hamar paksali, ya masu imasun tartınelu hamar, kraliçe. Açgera ise, ya betke kimatler ile abes. Ayt kral çutiyan, betke kimatreyim. İrenk, betke hokevor açgero desneyin, asuzo koske, asuzo koske. Uremen Abraham'a ayt desal, oldu, İnç besleyin, mefki het mi desek korzaksiyan meç mi da? Men yetemin Miami doğrayan gırnan kudadze bor, mefki vicatın meç gırnan kıtnı bir. Fakat men arans meh korzaksiyan gırnan meç deyen almışsınız.
Kırnan hayfoyu hayfoyalık ingerner ingeriner ne nam tatmen ki hayfoyalık. Men kırnan anasvat martik ne nam laun derin ne nam tatmen anasvat çıllan çatlı inkiler. Açıkça, açıkça, Mart'ı bıgara, Mart'ı gâbe bakarım. Yev sev ıslat soğuk. Yevin çev keretmen Mart'ı sev ıslanı. Yemiz sev ıslanı nereden? Mert harapızken ansat ansink mez sev ıslanı. İrenç, irenç ıslat posker ol, irenç orinat ner ol, irenç harapızken mez sev ıslanı. Yemek gınmanink anımız. Damarda. Burada anın kıkraven mermudasını nere mersirdi? Yev kıkaşen nesi ilen kıtlı vazıda. Hede vapar uşatır bediyorlar. Amuslutun ner nabet diye uşatır. Gün kübü. Yefemin martik gamuslana yev kıkarsan gor iren Amusnatatı an hava de pay hava abatayın havada sel gönle tanrısın. Ye geçisi süre pay abatayın gönle ye geçisi süre. Ayfet çilir. Hiçbir sor Abraham mesut kuda mart dıgare havada sel namıdan. Ay dıgarısını belki imanavu mege ay taraf yöntümleri beklemiş hake. İmam Mege teğani vurak kantinere müslü var mı? Sert sertli duvaren birer bir kaşın. Vur vuru bir kaşın. Nerkevi ne bir kaşı için? Müslü ver kaşarı aşağı adeli ucuzdur. Burem yetenin havadasyanları an havat ne bu hep ay tarafı yukyan meçmuda zaten bir gazdan vur. İlen karı oyan, aynı kan zora vuran, aynı kan ucayan vurdurlar. Ver kaşar direnç, nüvaz dedi ver kaşar. Fayda etmez şu demiş. Hacı anun kaşar mezi direnç magarnak. Sirsavin meç, kıskısı tukal sirsavin masnak dedi. Hayfoyu oneru meç, kanatılmaz terternal avu veru kıskısı. Horedes neru hep, horedes ıllalı kıskısı. Aytbesten. Nigarakinler nal varay için. Uremu bet ganiga men kitnan yer ıstaynın betke var bil. Uremu nayetek ayet yerli kırvaknerov asfalt mesi ayetor ağır haner gitsen amen mart yerli garusunu gunena yerpemen Borusun nergarne, vol dibez, boz abakayın inç gine, aniga ir abakayı hamar, met sınafsner, gırna hafsner. Vol da olsa mescü kor der, ayet ınzutunu nel ol. Payt inke ayet ınzutunu nel ol, iren pişvar vicagi matnelik, gatsun nerume çıkın. Buram betkemen uşatir ıllak. Kuremin genki inç püperemezi çenkider. Hayt aslu het ıstahir olmayın şahına genkmez genki. Yev asfalt mezihe de asfalt bahe yev baştanemez. Nuni ay sıcak nevunmeç Abraham'ı ofnet asfalt. Yev Abraham'ı nuni sıkandırmeç şaha pergelav. Burada asfalt anu het zirakir nevunmeç. Asfalt sırakir muner, ay sırakir iraganatman hamar, asfalt ir teri kadar. Asfalt hayr ne, mer, yev ir bardakan sünner bir ulik kadar. İlk, mesi yakın arantin toğu, borbesin menk mer borusunları arnenk, borbesin mer borusunları o pasunanan, borbesi pastenke o venk menk, Mert garısınlar ol, yev para verisinler ol. Uremin
հոստը մենք երկու բարակային մեջ ալ կտեսնենք մարդկային հարաբերություններու փարթիկը, վախը շատ կարևոր աստակն է մարդուն կյանքի մեջ։ Մենք ընդհանրապես, երբ որ աբակայի մասին մտածենք, մեր կյանքը, մեր սիրտը վախերով գրնալ է, մտախով չյանք։ Մենք ասիկայք սորվին կարգավ, թե որովհետև ինչպես որ Աբրահամ գվախնար իր երթարի տեղեն, ինչու համար, որովհետև կյանք սորվեց ուսած էր, որ պետք է վախնար, կյանք սորվեց ուսած էր, որ մարդկա այնքան թաշան գրնան ուզան։ Իր մտավախությունը Աբրահամին իզուր չէր, այդ թեպքերը եղած էր, Աբրահամ գիտեր, որ այդ թեպքեր կան, հետավափար այդ գիտակցությունը իրեն ինչ գնեն, դե մտահոգ է։ Այդ մի հետաքրքրական բան կա, ինչ որ դե մտահոգի եւ գվախնա, ճիշտ եւ նույն իր փոխում կա։ Ինչ որ գվախնա, իր փոխում կա, չէ՞։ Այսինքն, ինչ որ գվախնա, այդ վախը իրեն ապահովություն չպեր է, ճիշտակարայ գվախտածը փոխում կա։ Մենք այդ հոգի մեջ, հոգի մեջ ալ կտեսնենք, հոգը, հոգ երաներին, որ լավ վիճակի մեջ էր, հարուստ էր, հետո սատանան գործե, իր զավակները կգործունցնե, իր ունեցված կգործունցնե, հիվանդ կլա, և իր խոսքի ադենգսե, որ վախծածս իմ քուխս եկավ, իմ վախծածս իմ քուխս եկավ, այսինքն այդ հարուստության մեջ ինչ կեր ինքը, հավանաբար միշտ կվախնար, արդյոք ինչ կլա, և զավակները կգործունցնեմ, ինչ կլա, արդյոք ես իմ հարուստությունը կգործունցնեմ, ես ասկամարդում ես հիվանդ կլամ, արդյոք ինչ կլա, և ի վերջո իր քուխում դուքան։ Այս օրերուն մարդիկ շատ խոսում են այս օրենքի մասին, որ նման բաները, նման բաները քաշում են, և որ դիեզերքին ժխտական մտածումներ ուարգես, պատասական, դիեզերքը կպատասխանա քեզի, քու ուզած բաներդ կպերը, թրական կամ պատասական։ Հետավոր պետք է քրական մտածել, որպեսզի անիկա ես թարնակ ես քրական կերպով։ Հարկավ մենք աստիկա գիտենք որպես ասուզով ստահելություն, որպես դիեզերքը գույր է, դիեզերքը խուլ է, դիեզերքը օրենքներուն ենթակա է, աստվածն է, որ հայելին է մեր գերու և սիրտեր։ Եվ այդ օրենք Հիսուս կտնե Երանի ողորմածներուն, որ ուդվանում ողորմություն պիտի գտնեն։ Ինչ չափով որ պիտի չափես, նույն չափով պիտի չափվիս։ Հետավափար իրապես Աստված մի տեսակ պատրաստ է վճարելու, ինչ որ մենք ցաներ ենք, ֆունկցիոնալ ալ այդպես է, չէ դնորինված, եթե ծորեն ցանածես, ֆոնդերեն խնձոր չես դնար։ Հետավափար մենք պիտի իմանանք, որ բարդ մտածումներ աբակայի նկատմամբ, չար խորհուրդներ, վախը ունենալ մեր մեջը, արդեն աստծո նկատմամբ անվստահության նշաններ են։ Եվ երբ որ սատանան տեսնի այդ անվստահության նշանները, արդեն ինչ կլա անիկա իր արդյունքները կունենա։ Ուրեմն մենք մեր սիրտին մեջ ապահովություն ու դիտունեն։ Աբրահամ հաբեսալ գնալ մտածել, այո, գնամ երթալ, և գնամ մերսնել, բայց գնան, հա չի մերսնել, հա, կարելի է գինը չնշմարեն այնքան, աշխարհի միայն գինն է ինձ քերեցի, այսինքն, և գնամ ուսել, որ ասիկա իմ գինս է, և իրենց ախորժակ արդեն գծուվի, և կամ եթարներ չանան, ես հալ գրվին ասուզու հետ, այսինքն, այսինքն գրնար ուրիշ տեսակ մտածել, և ասուզու հանձնում,
Arkalı sen varsın. Ha, batmanı gürgün gün arkalı. Bak, aynada emniyetler, inti, abahol var sıkıllar, astım smol. Yep arkalı can. Yep cişte, ıraz sıkıllalı, bir de sak, inti bu nener, müstavutun bu nener bir yankun. Bremen bekemmeyiz, antratarnak var, mer yankı, gıstısı nah mudasınlar olur. Yetim menkı mudasın, yep mer kayberi de hedevin mer mudasınlar olur. Aran iman alır. Açıkın, inçü hamar zorunak market getan, süper market yer, arev yurtunen, arev yurtunen, yer, aynı paneri karnına bu iren petikçü gari. Almışabes petikçünün aynı paneri. İnçü? Çe, anika tüm keza malumdadır. Hayat al aveli market, artan mitko inçkı mıdazen, Patrasen zaklar neydi? Burada da pazaralı reklamlar var. Artan ay reklamlar gençlikin meç, yeni takip aksiyan meç, hiç günden şavrunak, kaşkadın, kaşkadın, kaşkadın. Hep inki Honda ingarına giderse o inki darna anıga. Fakat artan ay müdasımı var ilmeç ne, iren ay şarjımı ınerdiler. Abraham'la aynı kan badrastlar var artık ilgini kuyru ve suç dalı ya bu işin dalı. Artık badrastlar ama. Artık can kurtulayan yerleri araç, artık ilmit kimme çayıp gar. Artık o kuyru sen de karnını isterken kudanını. Artık o zaman tamımız kadar ayrı, çem gider. Yer ait her kafe ilkuhun karışlar. Ուրեմն պետք է մենք նախ եւ առաջ մեր սիրտը եւ հոգին լեցնենք ճիշտ քաներով, շիտակ քաներով, քաջության խոսքերով, խիզախության եւ այն ադեն այդպես հալ պիտի վարվենք մենք, կյանքը արդյունքներ պիտի բերե եւ մենք այդ խոսքերը պիտի ասենք, այդ շարժումները պիտի ունենք. Եվ Baymanları ve vicakları bir de bir çifti benmezdi. An bayman adresi var der. Yap ayt havaki campane. Vur derilse vur genki danı campane. Nere? Zalilere. Ange mutlu oner çiçen. Ayt genki kıdan. Uremun menk bir de ünzen ayt campane. Yap ayt campane bir de ünzen menk. Boş mu yayın? Kalelov, aynayev müdazzelov, meç sizin meç arnelov. Hede vapar mı desek, Aysor Van Soskerimizi gımığı veristin açgansının te inçergan nesildim. Aslı anvayel inçergan nesildim. Formi or mezi inç bir dene, bir gımığı ait bat hortunel. Yev inçergan nesildim. Araçını, uşeriye zorabor, forbesimizi okne havatki cantun ıntanalım. Asfata bayel ıntat ıntanalım. Şatav, ay sor aytkan, derohne, ser, olorun.